սիրելն է։ Կենթանացնելուս չի հարցնում, հավատում ես թե չես հավատում։ Մեռած մարդին ինչ հարցնես։ Մեռած մարդը մեռած է։ Հիմի գնա մեռած մարդի հետ խոսա, պաչի, գրկի, ինչ հարցնես։ Դա չի հարցնում։ Մենք հավիտյան մեռած մարդիկ ենք։ Կենթանացնում է, որ մենք տենանք մեր միջի մահը և կյանք ցանկանանք։ Եղբայրների քարոզը դա է։ Որ տենանք մենք մեռած ենք, մեր միջի մահը տենանք։ Ո Սարաճարը միջի մահը տեսավ և ասեց, ինչ խղճալի մարդ եմ ես, ո Հայրդի ես հարցում։ Եթե մարդը չտեսավ իր ներսի մահը, նա կյանք չի ցանկանում։ Եղբայրներ քրեր, այն ինչ որ եղբայրները քարոզում են, ես 77 տարի ունեմ։ Ես շատերը ծնվածը չեն։ 77 տարի ես սեսի ապրել եմ ինչ-որ քարոզումներ եմ։ Ինչպես սեղա, որ ապրեցի։ Ինչ է կախված ինձանից, ինչ է կախված աշխարհից։ Թեպետ այսօր ծննդյան հետ կախված պաշտամունքը, ես ուղղակի հայտության մասին եմ խոսել, որ Սուրբ Հոգին ինչ հայտնելիս, ես օրերի։ Ուզում էի ամեն, չէի կարող։ Եթում էի դաշտերում չորերի մեջ, լացում ասում էի, ես մամինս մերցրա, բայց մերցրա էի, որ մերնեմ, նա թազամարմի սակի, որպիսի միաց համբեջում չէ մեջ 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 կրնի, լացում էի, երկու տարի լացել էի, ես հասկանում էի, որ ես կյանքը, որ ես ապրում եմ, ես իմ ահա, ես կյանք է ուր, աստվածային կյանք է ուր, աստուն է ուր, եթե կես աստու խոսկից աստուս բացի հավատքի մեջ, ուրիշ բանա հետաքրում, դու միլիոն կիլոմետր հեռու ես հավատքից, միլիոն կիլոմետր, պայսսին է նաև մեր դորինալ եմ երկուսում երկից, հետո կանինչ որջը սատումսկան խոսել, պայսսի Սիմոն, պատկերացին ես Սիմոնի տեղը, ասետ եթե սա մարկալումի իմանա որայանքը, եվ Իսուս պացատրեց, ասետ ես կո տունը նտար, դու ոտկերիշ չուր չտարի, բայց ես կինը հոս մտնելեց իվեր, արձում գով թրչումա ոտերեց, մազերով սրտումա են ոտերեց, երկրորդ, ասետ կո տունը նտար, մի այդ համպյում չտարի, ես հինը հոս մտնելիսին է, ոտերս համպյունելիշ չի դատարում, երորդ, խոտում նտա, սողրական ձետ չրծիր գրխիս, բայց ես կինը հոսնում նրեզի կեր, իմ ոտերը թանգարժեք յուղորոցեց, ես որ լեիս իմ անտերը կգնե իրավ ոտերը, ասի, ներավիր, ես շատ անպետ մարդեմ, որ ետպես եմ հարգեքույ չներ հասկանում, աստված իչքան էր բարությունան չեր հասկանում, որտեն ներսը չի հասկանում իչքայնը ներսը, դա ներսի չարություն չի տեմ, իր ներսի մեր, որ կյանք չկա, մահ էդ չկա,
e dice tra Marcella e con José e con José each smart nel meno tempo e se acciato ma ancora se in chi ci acciato vorrei il martca in altra mi ci mi ci trovo mi ci pesca lo stesso e non è in chi la mece io non davo il tempo del mercedazzi del mercitoni del meravolo a meravolo իրան արդար էր տենում, իրան ճիշտ էր տենում, դրամար չսխճած, եղբոր ասաց, որ եթե դուք ես արդար ես տենում, լավ ես տենում միշից, որ մեկիչ ջերբերան դավոտով ես, մեկիչ բարելուծ ես, մեկիչ ես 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 ես, դրանք ես ասում, դու նրանից լավ ես, նա Եսոր շատ հավադացյանների մոտ այդ մարդկային արդարությունը նստացան։ Դրամար բրանք աստվածային արդարության ծարապճեն։ Որդեն մարդկային արդարություն համարում են աստվածային և ծարապճեն։ Որդեն սուր գրկում եսպեսի համարգակրված Ես կվայկան անության արդեն։ Վանսի ամոն աստո արդարությունը չգինարով, իրենց արդարությունը հասկատելով, ուզելով աստո արդարության չնազանդվան։ Եթե կո արդարությունը հասկատել ես արդեն։ Ել արդարությունը քո արարհինքներ կյանք ես սեսել, թե ուս քո բարեգործության մեջ, քո աղոտների մեջ, իրեզիչերի մեջ կյանք ես սեսել, դու աստվածային կյանքի ծանգություն չունես։ Մեր փարիսիցները տերմին առաջավելի մանուր Իսուսի համար ասեն, լավ, Իսուսը Իսուս է արեց, դա առաջավելի մորից ծնված, խաղը, դիվահարը, շմ է, չեն ասկանում, չեն ասկանում ես պարիսեցին, որտեր իրանց արդարությունը չի թողում, որ հասկանան, եսօր քո արդարությունը չի թողում, որ դու լույսը տեսնես և ասողոսքի մետելես, չի թողի, Եվ որ դու հասկանվես հոգևոր կյանք, հոգևոր կյանք շնակ կարթա, աղոթեր, բարեգոր չմանել, այդ հանք սամանում ես, բայց կյանք չկանիչ էտ, Եվ կո ապրած կյանքը, կո կյանք ես հանում, դրամար դու Քրիստոս կյանքին չսել հասկանը ինչ բանը, այս երկու բաները դու չեն տալիս որ դու դարնաս հոգևորվ է։ Դրամար կես կպահես մենց, եսօր շատ հավադացյան էր, եվ ատակնապես, եվ ենապես, սարկում են այս ինգի վրա, իրանց սարկած, ես երկում, ես կարոզում են, ես կկավորում են, ես ես եմ ամենում, բայց եմ ուսը ինչ անում ես կոգևոր կյանքը և քո մարդկային արդարությունը և դու հեռու ես մնում մի նոր կիլոմետր աստուց։ Եղբայրներ կուրիր, պարիսեցիները հավատացյանները անավան չեն բայց վերջում նրան որոշեցին խաչել Իսուսին։ Այն Իսուսի աշակերտներն է, ցույց են տալի, որ դու տեղակ,
İsus yaşayabildiğini zor için demez. Karısını zor için demez. Her aşkatanın kışkı için alın temelini yaşayabildiğini kişilerin zor için demez. Vazet mazik ve sincasın yüzü. Yedin bu ses, minnet duhamazan bir. Men yerbiliz kararlısın, yaksaksın. Sağ asılı İsus'un aşağıdıkları vurup gitsin zor için esnazı. Burada bir cam çıkarmayacak. Yeşşat yıkma ne entesi, kule ne entesi. Markayası ne entesi, ne entesi, laşkınla ne, şucuna ne. Bazı Mart'kan sorular ele. Mart'kans verivitse nahi. Boyunca desi işler mi? İnne çürü. Ne boyunca çürü mesin ki okyanın marşı. İhba ne yapıyor? Yemin isi Mart'ı kentesi. Burak bir şişeye, diva hamlenin bir şişeye, kuleyin, kahvenin, hiç bir şiş ucuna asıl sitesi. Paris! Ama ben sadece İşbesi yüzü aşa girdi. Yeter bir mena İsus'u aşa girdi et bakarda ilk dur yedin çekildi. Yeter batmaz sakın mı be? Duyelim bir detaz. Diloş parkeman var. Eğer adı uçursun, su poki nersizsiz pıçır al. Beraz batıyla malzak yeten azı. Pıçır al, pıçır, niçiz pıçır al. Sur pokin su satı vırtıyor zerkeni gönlü martinle im zerlerin adına ve zerler ötelerine ben sim zerler içmiş geçti zerler almış şeker martin. Bas yes harabın verum alacağından bitirgeriz yes matatsesi de bu im zerkeni miş şişkü ne? Ama şu tanımayı zerleriz. Yemiyor etkisi asla alamaz zerleriz karşılığı. Yes, ya safa et yankiz. Eti, et vez darlanı için darlan bir ameti. Yes, hastasa, burisi aşa gelme ve aşkın anlamış gücün az martkan sakızmayın. Babel, duyar ise ün martı. Komi çocuğun havucuyla nar martı. Baş tam martkan ağır gelmedes. Et darabın kavrilik. Yes, sizi muhbar. Batıran kadar hasar. Lazım, bu retkan gücüne. Asum şemsiyem. Asum etme gücüne basmalıyız. Hosla et. Batınan biraz sal, merede borcun sal. Himmatı harbucuna var. Yapıldı himmatı zarayemez mi harbucu bir şey var. Merede borcun sal, borcuna mı şana kentana mı olacak? Yapıldı kez, batınan öyle bir uzman be, daha erken de. Batınana hamazanlar mı biraz sarsın? Bu şartı resmi etince hamazanlar. Yes, sarması orta silem çıkanın orta mizanı çoğuyun bari kanın bir çarpı çınarlı ne formüs etse batınanları biraz seksin eseriz sanışıyla şaşırdı batınanlar biraz tobesi hasa yes etti hamazanlar orta batınanlar biraz Batkan bıraksa, inlersin merke, korkun sağ. Yer yes, merra. Eti yes, aprele. Kartuma yesiz bir şey yansıtamayacak biraz. Bas bu apresi. Nur hastasın kendiniz. Batkan bıraksa, merke. Fortune sağ. Asıl yes, de sağ inmece, her şey dönüşüne.
intelecțiunea slăbiciunea. Ești pe se repara ca un zez. O lecă cu figură. Ies manare, mefchita țapas. Așa că este sau mefcății genera, e bineși, facă urma. Ies, asta s-a manare, ismana mama ță. Șlamie la ce? Șlamie de valeca. Ince? Ies, ascazăvăr, asum, bații halieluți, bații halvananeluți, uriși, atunciun, ciumeni! Iechbalu caruz la satel. Vori meci, arteoriciun și plan. E vor pasasa. E sop mei. Ies vorbisi, ascanam, vori megin pasfață, mi-a frață. Ես բաժան, պատմիկ հոգյանքն եմ, 20 տարավատացել ես, 10 տարավատացել ես, 20 տարավատացել ես, պատմիկ հոգյանքն եմ, ամենա ողպանի, ամենա սարսապենի միջակ երբ ես ունեցել։ Եվ որ ասմանձի ծեցեցին, հարացեցին, հին մարդի տեսներուց, հին մարդի հանդիպելուց, էլ ողբը, որ երկու տարի ես ապրել եմ, Պողոսն է ապրել, Պողոսն է ապրել, ուզում էր պայմանել չերկա, եթե քո ամբողջ կյանքը չպտիկը վերին է, գրացա, ուզում եմ պայմանել, աշչեն Եդ բնություն է մեջ, նա է այդ զիշում, նա ինձ սատանում, ես սնում է նրան։ Եվ ես մարդը, որ կարով ասմամ, ինչ հրճանի մարդ եմ, որով կազատի ես մահացում բնությունից։ Աշխարում բոլոր մարդիկ հասկանն են բողությունը, պատմանը, հայանը, պատմանը, ուսումաները հասկանում, հոմիսերը հասկանում, սորական մարդիկ են հասկանում, բայց մարդի բնությունը, որ պիսուս բնությունը, մարդի էրությունը պիսինը,